Testo mic e crana. Aha. Ես ձեզ ինչ էի ուղարկել, այդ Գևորգի բանն է, չէ՞, ուղարկել։ Ուզում եք այդտեղից սկսենք։ Ես տրյումս չի բերեմ։ Այստեղ Գևորգը ահագին բացատրել էր ու հայերեն։ Եկեք այդտեղից սկսենք։ Տեսեք, ուրեմն ամենատարածված մոդելը, որոնցով մոդելավորում են, այս դելնա։ Ասում են, եկեք աշխարհի բոլոր մարդկանց կամ այս տարածքի բոլոր մարդկանց բաժանենք 4 մասի։ Հա, սրանցից կարծածող եղել է, ձեզնից ինչ-որ բաներ նայել եք, թե։ Հա, ես նույնը կարծացի։ Ես էլ եմ, ես կարծեցի մեկ այն գիրքը, որ 50 էջը, դրա բայց աղջիկներ ինչ-որ բաներ մենակ սկսվին։ Լավ, եկեք հենց միանգամից այս բանի հետ աշխատենք, այս մոդելի հետ։ Ուրեմն, այս 4 խմբերն են մարդկանց։ Առաջինը, այդ susceptible-ը, որ խոցելի է թարգմանած, այդ ոնց որ այն մարդիկ են, որոնք դեռ չեն վարակվել, բայց կարող է վարակվեն։ Հա, այսինքն իրանք իմունիտետ չունեն բան, բայց դեռ այս պահին վարակված չեն։ Exposed-ը, այս այն մարդիկ են, որոնք վարակվել են, բայց դեռ իրանք ուրիշներին չեն վարակում։ Հա, երբ որ դու նոր վարակվում ես, դեռ ինչ-որ ժամանակ անվտանգ ես շրջապատի համար։ Այը infected կամ ավելի ճիշտ ասում եմ infectious, այս այն դեպքն է, երբ որ դու վարակված ես և կարող ես վարակել ուրիշներին։ Այս ոնց որ վտանգավոր մարդիկ են։ Եվ մնացածը մնում են recovered, այսինքն այն մարդիկ են, որոնք այս վարակակի վիճակից դուրս են եկել։ Սովորաբար ոնց որ երկու ձև կա ստեղից դուրս գալու, կամ հիվանդը ծանր հիվանդանում ամահանում է, կամ ապակինվում է ու իմունիտետա ձեր բերում, էլ ինքը չկարողանում վարակել։ Այսինքն, երբ որ մենք փորձում ենք այս վիրուսների մոդելավորումը, վիրուսների տարածումը մոդելավորենք, մենք ուզում ենք հասկանանք, թե այս փոփոխականները ինչ արագությամբ են փոխվում։ Ու պրոբլեմը հետևյալն է։ Պրոբլեմը այն է, որ եթե այս վարակակիրների քանակը ամեն պահին շատ է, հա, այսինքն, տեսեք, սենց բան ասեմ, ասենք, շատ նորմալ կլինի, եթե բոլոր ամբողջ բնակչությունը, ամբողջ ասենք Երևանը, վարակվի ու գնա այս recovered regime, հա, մտնի recovered-ի մեջ, դենք իմանանք, որ արդեն բոլորը իմունիտետ ունեն, արդեն հանգիստ կարող ենք վերադառնալ նորմալ վիճակի։ Բայց այդտեղ խնդիրը այն է, որ եթե հանկարծ անզգույշ լինենք ու այս վարակակիրների թիվը միաժամանակ մեծ լինի, ապա այդ վարակակիրների մի մասի համար պետք է ալնելու, ասենք, հիվանդանոց, հա, պետք է ալնելու իրենց բուժել։ Ու կարող է պարզվել, որ այդքան հիվանդանոց չկա։ Այսինքն, ամենալավ սցենարը սենց էպիդեմիաների դեպքում այն է, որ բոլորը վարակվեն, բայց ոնց որ հերթով, էլի, ասենք, պատկերացրեք, շատ կոպիտ ասեմ, ասենք, պատկերացրեք, առաջի 100 հոգին առաջի օրը վարակվում են, երկու շաբաթ հետո լավանում են, հետո հաջորդ 100 հոգին են հիվանդանում։ Հա, տենց երկու շաբաթ, եթե ասենք պայմանավորվենք երթով վարակվենք, հետ կլինի իդեալական սցենար։ Բայց դա չի լինում, էլի, չեն կարող պայմանավորվել։ Ու պետք է հասկանալ, թե ոնց են այդ թվերը փոխվում ու ինչ կարելի անել, որ այս վարակակիրների թիվը շատ մեծ չլինի։ Հիմա տեսեք, այստեղ երևի արդեն ավելի շատ բանձերը չկա, բայց կան այս նկարները, որոնցից շատ տարբեր տեղեր կտեսնեք։ Տեսեք, ես ինչ ասում։ Ասում եմ, եկեք սս բան անենք, եկեք համարենք, որ բնակչության, ասենք, ես չգիտեմ, 90%-ը ժամանակի առաջի պահին susceptible-ը, այսինքն վարակված չի, հա, բայց պոտենցիալ վարակվող է, եւ այսքանին էլ 10%-ից քիչ, հա, ասենք մի 7%-ն էլ դնենք, որ իրանք վարակված են։ Կարա չէ, ինչ որ մի պահ լինի, որ ասենք բնակչության այսքան մասը վարակված է, մնացածը չէ։ Ու ասում եմ, եկեք թողնենք, տեսնենք ինչ կլինի։
Այս վարակվածները կսկսեն նոր մարդկանց վարակել, չէ, այս սրանցից, այս կապույտներից, չգիտեմ, նորմալ երևում ասեր էկրաններին, այս էսերի մի մասը, հա, կապույտների մի մասը կսկսի վարակվել։ Ու այսինքն կապույտների թիվը կիշնի, փոխարենը կավելանա կարմիրների թիվը վարակվածների։ Բայց նաև ինչ որ պայ այս վարակվածները կսկսեն լավանալ ու կավելանա այս ռեկավերդների թիվը։ Ու ոնց որ հարցայինա, թե այս ամեն ինչը ինչ արագությամբ կլինի, էլի, որը շուտ կբարձանա, որը շուտ կիջնի, բայց ընդհանուր առմամբ սցենարները էտա, առողջ մարդիկ դառնում են վարակակիր, հետո վարակակրերը դառնում են recovered, հա, առողջ, ու ամեն օրվա մեջ ինչ-որ քանակի մարդ վարակակիր, ինչ-որ քանակի մարդ առողջ, ինչ-որ քանակի մարդ էլ դեռ չի վարակվել, ու այս պիկը, հա, այս գիծը, որ քաշածա, ցույց է տալի, թե այս պահին, այս օրը, քանի հոգի կլինի վարակված, ու այ այդ է կարևոր, որ այդ թիվը ավելի շատ չլինի, քան հիվանդանոցները կարող են տիրություն անել։ Հիմա այս գրաֆիկների վարքը ինչից է կախված, հա, եկեք գտնենք։ Ուրեմն ամենահարմար բանը, որ գտա, այդ ձեր գրքերը, հոդվածները բանը որ տվել էի, դրանք բոլորը ինչ-որ sense մոդելներ են, հա։ Մեկի մոտ կարող է ինչ-որ պարամետրը ավել լինեն, մեկի մոտ պակաս լինեն, օրինակ երեք ինձ մի հոդված էր ուղարկել Ծարիբեկյան Հայկը, ինքը Քեմբրիջում ասպիրանտ է, այնտեղ բաներ կար, ասենք կարանտինը կար առանձին, պատկերացրեք, որ այս վարակվածները, որ կան, այս կարմիրները, իրանց ինչ-որ տոկոսին մենք շուտ հայտնաբերում ենք ու մեկուսացնում ենք, այսինքն այդ դեպքում էլ իրանք չեն կարողանում նորից վարակել, օրինակ էլ կարելի է հաշվի առնել, հա, այս գրաֆիկը, որ կա, այս գրաֆիկը դեռ բաներ հաշվի առած չի, այս գրաֆիկում ենթադրվում է, որ եթե ինչ-որ մեկը վարակվում է, այնպես հետո էլ ինքն է կարավարակի մյուսներին։ Այսինքն այս մոդելները կարելի է անընդհատ բարդացնել ու ավելի ճիշտ գրի փորձել իրավիճակը հասկանալ, բայց ընդհանուր լոգիկան այս է։ Ու հիմա ես ցույց տամ, թե այդ ոնց են անում, ուրեմն այս այդ կթա, չեմ էլ իմանում այս ովքեր են, գիտեք, asu.edu, համասարան Ամերիկայում հավանաբար, Arizona State University, իրանց լաբերից մեկը սենց միացած ծածկեր են դորում շատ վաղուց, որ տեսեք ինչ եք անում, դուք իրան տալիս եք մարդկանց քանակը, ասենք քանի հոգի կա, որ իրան բնակչությունն է, հա, ընդհանուր, քանի հոգի կա այս պահին, որ վարակված է, բայց դեռ ինկուբացիոն շրջանում է, ինքը չի վարակում, քանի հոգի կա, որ վարակված է ու վարակում է, ու քանի հոգի կա, որ լավացել են արդեն, ու ասում եք այդ դրանից սկսած, ասենք 200 օր գծի, հա, ինքը ինչ-որ բանաձևերով հաշվում է, ու ինչ-որ մեկ գրաֆիկ գծում, հասա որ բացվիկը տեսնեք, հա, ըհը, հասկանում եք այս գրաֆիկում ինչ է կատարվում, դեղին է այսնա, հա, իրանց քանակը քանի գնում պակասում է, բայց տեսեք 0 չի դառնում, այսինքն ստացվում է, որ վիրուսը կտարածվի, լիքը մարդ կհիվանդանա, հետո կառողջանա, հա, այս կանաչները առողջանալն է, կանաչները կշատանան, բայց մեկը 100% չի հասնի, այսինքն կլինի ինչ-որ մի տենց 10-ից 20% մարդ, որոնք այս դեպքում ընդհանրապես չեն վարակվի, այսինքն վիրուսը ավելի շուտ կմեռնի, քան բոլորը կհասցնեն վարակվել։ Հիմա թե դրանից, դրանք ինչից են կախված, վիրուսը կհասցնի շուտ մեռնել, թե չէ, հա, դրանք կախված են այս թվերից, սրանք այդ արագություններն են, հա, որոնցով այս սրանք փոխվում են, ու հիմա եկեք կարդանք հասկանանք, թե այդ ինչ թվեր են։ Ուրեմն այս 4 կատեգորիաները արդեն իմացանք, հիմա տեսեք ինչ է ասում, ասում է ալֆա և բետան ցույց են տալիս, թե ինչպես է մարդիկ փոխվում, ուրեմն susceptible-ից exposed, ինչ է սա նշանակում, ինչ արագությամբ են առողջ մարդիկ, որ վարակված են, դառնում վարակված, այ այդ դրա rate-ը, հա, դրա արագությունը նշանակում ենք բետայով, այդ նշանակումը մոտավորապես հետևյալը, թե մի օրվա մեջ մի վարակակիրը քանի հոգու է վարակում, հա, այտենց մի հատ թիվ ասա դառնում, հետո այս մեկը սիգման, հա, մի հատ ուրիշ պարամետրա, ասում է ինչ արագությամբ են վարակակիրները դառնում վարակող, ասինքն ինչ արագությամբ են ինկուբացիոն շրջանից դուրս գալիս, ասենք օրինակ եթե ինկուբացիոն շրջանը լինի ասենք մի շաբաթ, այդ նշանակում է, որ ամեն օր, ասենք եթե կա
10 հոգի վարակված, այդ 10 հոգին պետք է այդ 7 օրվա ընթացքում դառնան բան, չէ՞, դառնան արդեն ոնց ինկուբացիոն շրջանից դուրս գան, դառնան վարակող, ու այդ նշանակում է, որ մի օրում 10 բաժանած 7 մարդ միջինում կդառնա վարակող, որտեղ եթե միջինը 7 օր է, այդ նշանակում է մի օրում ոնց որ ամեն մարդու 1/7 հավանականությամբ ինքը դառնում է բան, վարակիչ, ու այս սիգման փաստորեն դրա հակադարձնալ, այդ 7-ի հակադարձնակալի 1/7, հաջորդը գամանա, գաման ասում է, թե ինչ արագությամբ են մարդիկ ինֆեկցիան բան վարակիչ վիճակից դառնում ռեզիստենտ, այսինքն եթե ես արդեն վարակում եմ մարդկանց, քանի օր հետո ես կդառնամ կամ չգիտեմ կմահանամ, հա, բանից, հիվանդությունից, կամ կառողջանամ, քանի դեռ ես ոչ մահացել եմ, ոչ առողջացել եմ, ես շարունակում եմ վարակել, հա, քանի դեռ ես բան եմ, տարածում եմ վիրուսը, ես շարունակում եմ վարակել, ու եթե էլի ասենք, եթե 5 օր այդ ժամանակը, որ ես ինչ-որ մեկին վարակում եմ, ապա օրական ամեն մի վարակագրի 1/5 հավանականությամբ ինքը կդառնա առողջ, այսինքն եթե ասենք մի օր կա, ինչ-որ մի օր է եկել, որ այդ օրը երկրում կա ասենք 2000 հոգի վարակիչ մարդ, ամեն հաջորդ օրը այդ 2000-ից 2000-ը բաժանած 5-ի, հա, 400-ը կդառնան առողջ, ու այտենց կպակասեն իրենք, հա, այսքանը ոնց որ հիմնական պարամետրերն են, հլա եկեք մի քիչ էլ նայենք բաները, հա, այստեղ դրանք նորից բացատրած է, վեր տանելի, տեսեք ասում է, parameter controlling how often susceptible infected contact results in a new exposure, այսինքն այստեղ նույնիսկ հլա մի քիչ էլ են պարզեցնում, էլի ասում են եկեք սենց անենք, ենթադրենք, որ բոլոր infect վարակված մարդիկ հանդիպում են բոլոր չվարակված մարդկանց հետ, ու ոնց որ բետան այն տոկոսն է, որոնցով իրանք վարակում են, դեռ ասենք կարող ենք համարենք, որ բոլորը բոլորի հետ հանդիպել են, բայց շատ փոքր տոկոսն է վարակել, կամ նույննա որ համարենք, որ ոնց որ շատ քչերն են իրար հետ հանդիպում, բայց բոլորը վարակում են, հա, այդ մոդելի տեսակետից կապ չունի այդ երկուսը, որը որ վերցնենք, գաման ու սիգման ասցինք, մնացածների մասին հետո կխոսենք, ինիշիալները հասկացանք, հա, թե նախնական պահին ինչքան է, այսը բանաձևերն են, ասում եք եկեք սա մոդելավորենք ոնց որ դիֆերենցիալ հավասարումով, այս մյուի մասին չեմ խոսել, համարենք մյուն ու նյուն, այս երկուսը եկեք համարենք 0, հա, սրանց մասին դեռ չենք խոսում, սա ինչա ասում, ասում է s-ի քանակը ժամանակի ընթացքում փոխվում է sense, ինքը մինուս է, հա, այսինքն պակասում են susceptible-ները s արագությամբ, տեսեք beta անգամ s անգամ i բաժանած n, տեսեք այս ինչի է sense գրած, եթե ինչքան շատ են այս մարդիկ, ինչքան շատ են վարակագին առողջ մարդիկ, որոնք դեռ չեն վարակվել, այնքան շատ է հավանականությունը, որ նոր մարդ կվարակվի, հա, ասենք եթե մարդ չկա արդեն, որ վարակված չի, պարզա որ նոր մարդ էլ չի վարակվի, կլի 0, այսինքն ես ուղիղ համեմատական է նոր վարակվողների քանակը, ուղիղ համեմատական է առողջ մարդկանց քանակին, մյուս կողմից նոր վարակվողների քանակը ուղիղ համեմատական է վարակիչ մարդկանց քանակին, որովհետև եթե օրինակ ոչ մի վարակիչ մարդ չկա, ասենք 0-ի է սա, պարզա որ նոր մարդ չի վարակվի, չէ՞, մարդ չկա ու ինձ վարակվի, եթե մի հոգի է, ասենք մի հոգին կարող է մի քանի հոգու հետ շփվի ու վարակի, եթե 100 հոգի է, արդեն 100 հոգին են մի քանի հոգու հետ շփվում ու վարակում, հա, այսինքն նենց է ստացվում, որ այս քանակը, թե ինչքան մարդու կվարակեն, այսինքն հարաբերությամբ է, այսինքն բան ինքը համ S-ին ա ուղիղ համատական, համ I-ին ա ուղիղ համատական, n-ը ընդհանուր բնակչության թիվն ա, դրանով ոնց որ նորմավորում ենք, հա, այսինքն ստացվում ա, որ ասենք եթե S-ը բաժանած n-ը առանձնացնեմ, այս I-ը կլինի բանը, վարակվածների թիվը, ստացվում ա, որ ամեն մի մարդը, ամեն մեկը այս I-ից, այս S-ը բաժանած n բնակչության հատվածի բետա մասը կվարակի, հա, բետան այտենց մի հատ թիվ է տալի, թե մի հոգին ոնց որ միջինում ինչքան է վարակելու,
մի օրվա ընթացքում, այս դետե է, այսինքն մի ժամանակի պահի ընթացքում։ Այսինքն եթե միունը չկան, ստացվում է, որ S-երը մենակ նվազում են, S-երը մենակ իջնում են բետա արագությամբ կախված այդ պահին եղած հիվանդներից և առողջներից։ Հիմա այդ մարդիկ, բայց ոչ չեն կորում, այդ մարդիկ S-ից պակասում են, բայց միտեղ պետք է ավելանան, չէ՞։ Իրանք ավելանում են exposed-ի մեջ, այսինքն ինկուբացիոն շրջանում գտնվող վարակվածների մեջ, այս նույն բետա անգամ S անգամ I բաժանած N-ը, ստեղ գալիս է արդեն պլյուս նշանով, հա՞։ Այսքան մարդ ավելանում է ամեն պահին exposed։ Հետո, այս մյուն էլի որոշել ենք 0, հա՞։ Եկեք սիգման տեսնենք ինչն է, հա՞։ Սիգման ասում է, այդ N արագությունն է, որով վարակակիր ինկուբացիոն շրջանում գտնվող մարդը դառնում է վարակիչ։ Դուս է գալ ինկուբացիոն շրջանից ու սկսում է վարակել։ Այդ սիգմանը, այդ ինչ-որ արագություն է, հա՞։ Ու ինչ ասում, ասենք, եթե 1000 հոգի կար exposed վիճակում, սիգման ասում է, թե մի օրվա մեջ դրանց որ տոկոսը կսկսի, կդառնա բան, infectious, կդառնա վարակիչ։ Այդ էլ կախված է նրանից, թե ինչքան երկա է տևում, հա, եթե մենակ ինկուբացիոն շրջանը շատ կարճ է, ապա ամեն օր բոլորը կդառնան վարակիչ։ Հա, Y-ի մեջ համարյա մարդ չի մնա, ով հենց մտավ Y-ը, միանգամից կդառնա infectious։ Իսկ եթե երկար է ինկուբացիոն շրջանը, ապա ստեղ ամեն օր մի քիչ չէ Y-ից դուրս կգա։ Հիմա infectious-ը։ Infectious-ը ասում է, որ ինքը ինչ ա լինում, այս սիգմա անգամ N որ կար, այս սիգմա անգամ N հայտնվում է ստեղ, չէ՞, պարզա, որ չի կորում էլ ինքը։ Y-երից exposed-ից դարձան infectious։ Իսկ ոնց է ինքը պակասում, ինքը պակասում է այս արագությամբ, gamma անգամ I, gamma-ն ի՞նչն է, եկեք դեք արդենք։ Gamma-ն ասում է, որ այդ N արագությունն է, որով վարակված մարդը վերականգնվում է և անցնում է resistant վիճակի։ Հետ է սա։ Այսինքն ինքը Y-ից sigma mass-ով ավելանում է, և E-ից էլ gamma-ի mass-ով պակասում է։ Տեսեք, ստեղ լավ երևում է, որ սիգման ու գամայի կախվածությունից վիրուսի վարկը տարբեր կլինի, էլի, հա՞։ Այսինքն եթե սիգման լավ մեծ լինի, այդ նշանակում է, որ արագ-արագ ես էքսպոզները կդառնան ինֆեկտիդ, իսկ գամման եթե փոքր եղավ, այդ նշանակում է, ոնց որ ավելի դանդաղ արագությամբ իրանք կդառնան, կվերականգնվեն, կառողջանան։ Բայց նաև այստեղ պետք է հասկանալ, որ իրանք նաև գծային կախված են էքսպոզդի ու ինֆեկտիդի չափերից, ասենք եթե արագ-արագ ես ինֆեկտիդները մեծացան, ես գաման ինչքան ուզում ա փոքր լինի, գաման մնում ա կոնստանտ արագության համար փոխվում ա գաման, ու որ չի փոխվում, այդ նշանակում ա, որ եթե ինֆեկտիդ մարդկանց քանակը աճեց ավելի ու ավելի շատ մարդ մի օրվա մեջ կառողջանա, բնական ա, հա, որտեվ առողջանալու արագություն չի փոխվում, ինքը ուղիղ համատական ա մնում սրան։ Եվ ինչ մնաց recovered-ը, recovered-ը այն է, թե ինչ արագությամբ նոր մարդիկ կհայտնվեն, այս gamma in, որ էս ստեղից մինուս նշանով էր դուրս եկել, ստեղ պարզա, որ ինքը պետք է ավելան։ Ու ստեղ էս պայմանը իհարկե կատարվում է, հա, որ s plus in plus i plus r-ը, այս հենց գումար չի փոխվում, մարդկանց քանակը ոնց որ չի փոխվում։ Հիմա տեսեք, էս մյունը նյուն, որ 0 եմ դրել, այս քանը ինքը մի հատ դիֆերենցիալ հավասարումների համակարգ է, որը եթե սկզբնական պայմանները ունեն, ապա ինքը ունի ինչ-որ լուծումներ, հա, ինչ-որ ֆունկցիաներ այս համակարգի լուծումն է կազմում, ու այդ ֆունկցիաները կարելի է գտնել։ Ես ինչքան հասկանում եմ այս պատճառով, որ ինքը համ S-ից է կախված, համ I-ից է կախված, կամ ինչ-որ այդպես բաների պատճառով, այս դժվար է անալիտիկ լուծել, բայց թվային մեթոդներով լուծելը լինում է։ Տեսեք, ստեղ ինչա գրած, գրած է, մենք ստեղծել ենք սիմուլյացիա, որը այս հավասարումների համակարգը լուծում է 4-րդ կարգի Runge-Kutta ալգորիթմով։ Ձեզնից ինչ-որ մեկը հիշում է այդ ալգորիթմը։ Չէ։ 3-րդ կուրսում անցել եք թվային մեթոդներ։ Մեկ։ Այդ ալգորիթմ կար,
որ դիֆերենցիալ հավասարանների համակարգը մոդելավորում է։ Այդ կիրառականում ասում են, բայց դե երեխեքը չեն սովորում, հետո դից անում։ Իրանք դրել են ինչ որ step size-ով, բանով դրա այդ ալգորիթմով գրել են։ Ընդ որում այստեղ կարելի է ավելի բարձր սիմուլյացիաներ անել, պարտադիր չի այսպես բարձ մեթոդներ կիրառել, այս մեթոդները ուղղակի ավելի ճշգրիտ են։ Մայկեք մի քիչ խաղանք սրա հետ։ Տեսեք, այստեղ ինչ թվեր է գրած։ Գրածը, որ ունենք 10,000 անոց բնակչություն, դրանցից 100-ը վարակված են, ու ասում ենք 200 օր մոդելավորի, իսկ թվերը սենց են։ Տեսեք, բետան դրել ենք 0,48, այդ ինչ է նշանակում։ Այդ նշանակում է, որ մի հիվանդ մարդը մեկ օրվա ընթացքում միջինում 0,48 հոգու վարակում է։ Հա։ Գամման ու սիգմանը դրել ենք 0,2, այդ ինչ է նշանակում, որ ինկուբացիոն շրջանը 5 օր է, այսինքն օրվա մեջ ինկուբացիոն շրջանում գտնվող մարդկանց 1/5-րդն է դառնում վարակիչ, եւ վարակիչ մարդկանց 1/5-րդն է դառնում առողջ, recovered։ Ու այս պայմաններում ստանում ենք այս գրաֆիկը։ Այսինքն սկսում է վիրուսը տարածվել, առաջորդվանից գալի հասնում է այս 40-րդ օրը, այդ օրը լինում է ամենաշատ վարակված մարդիկ։ Այդ վարակված մարդիկ այդ օրը, չգիտեմ, 1000-ի չափ են, հա։ Ու դրանից հետո արդեն ոնց որ բալանսը փոխվում է, հա, իրենք այնքան շատ են, որ արդեն ավելի արագ առողջանում են, քան նոր մարդիկ հիվանդանում են։ Դրա համար այս դեղինը, այսինքն susceptible մարդիկ, այդ որոնք դեռ չեն հիվանդացել, իրենց քանակը պակասում է, բայց արդեն դանդաղ է պակասում, ու արդեն ինչ որ պահի այդ պակասել վարակությունը դառնում է 0, այսինքն արդեն էլ համարյա նորմալ չի վարակվում։ Փոխարենը առողջացողների քանակն է մեծանում, այս վիճակում արդեն նշանակում է, որ 100-երորդ օրը մենք արդեն բնակչության 90%-ը լնում է վարակված ու արդեն առողջացած իմունիտետով բանով։ Այսինքն ոնց որ երկրի կյանքը կառավարելու տեսակետից կարևոր այն է, որ այս մասում երբ որ վարակվածների թիվը շատ մեծ է, այդքան մարդու հնարավոր լինի տիրություն անել, հա, իրենց սպասարկել, եթե իրենց պետքա, չգիտեմ, այս կորոնավիրուսի դեպքում թոքաբոր բուժել եւ այլն։ Հիմա ինչ կարող ենք անել, ասենք կարող ենք ինչ-որ պարամետրեր ստեղ փոխել։ Հա, օրինակ ասենք այս եթե գիտեք ինչ անեմ, մի հատ այս պահեմ միտեղ, հետո կողքը փոխեմ, որ համեմատել լինի։ Վերցնեմ, ասենք էս բետան փոքրացնեմ, հա, ասենք սարքեմ 0.3, այսինքն սարքեմ, որ ինքը ավելի քիչ հավարակում։ Տեսեք ինչա լինում։ Երբ որ ես մնացած ամեն ինչը թողեցի նույնը, բետան փոքրացրեցի, ստացվեց, որ էս պիկը շատ ավելի ցածր դարձավ, հա, եթե համեմատեմ սրա հետ, տեսեք, այդտեղ 1000-ից ավել էր էս պիկը, իսկ հիմա էս պիկը մի քանի 100-ը։ Այդ նշանակում է, որ վարակված մարդկանց թիվը մի օրվա մեջ շատ ավելի քիչ է առնում, այսին ավելի մոտադառնում են իմ սկզբում ասած հերթովին, էլի, հա, այսօր ավելի ուշուշ են նոր մարդիկ վարակվում, մյուսները հասցնում են լավանալ, դրա համար ոչ մի օր կուտակում չի լինում, հա, շատ մեծ քանակի մարդ չի լինում։ Սրա մյուս արդյունքը այն է, որ տեսեք, այս դեղինը մինչև վերջ չի իջնում, այսինքն պարզվում է, որ մարդկանց 60%-ը երբ որ վարակվում է, այդ ընթացքում արդեն համարյա բոլորը հասցնում են առողջանալ, ու էլ մարդ չի լինում, որ ինքը կարողանա վարակի նոր մարդկանց, հա, այսինքն հիվանդները շուտ են վերջանում, ու ստացվում է, որ բնակչության այս 40%-ը, այս 10,000-ից այս 4,000-ը, իրենք տենցը չվարակվեցին, վարակվեց ընդհանուր առմամբ այս 6,000 հոգին, հա, այդ փաստորեն էս բետայից էր կախված, ասենք եթե բետան էլ ավելի իջացնեմ, կտեսնեք, որ էս շատ ավելի հիշտ վիճակ լինելու, էս կարելի էլ ավելի ցածր առնելու, տեսեք, ինքան իջացինք, որ արդեն 200 օրվա մեջ համարյա բան չի երևում, այսինքն են առաջի օրերին մի քիչ հիվանդանում լավանում են, վերջ 99%-ը տենց էլ չի հիվանդանում, եթե էս բետան շատ փոքր է։ Իսկ եթե բետան լավ մեծացնեմ, ասենք սակի 1, հա, այսինքն այդ նշանակում է, որ մի հատ ահավոր բան ասենք, ամեն մարդ, ամեն հիվանդ մի օրում մի հոգու վարակում է,
տեսեք ինչքան արագ է process-ները գնում։ Ստացվում է, որ 25 օրվա ընթացքում վարակակիրների թիվը 2000-ից կանցնի։ Այդ նշանակում է ընդամենը 25 օրում սենց հիվանդանոցները կլցվեն, բայց ասենք, եթե բոլորին ստացվի բուժել, ստացվում է, որ 50 օրից ամեն ինչը ավարտվում է։ Հա, այս արագ տարածվող վիրուսների լավն էլ է դա, որ ինչ գնում է արագ անում էլի, հա, շուտ մի ամիս հետո արդեն ամեն ինչ վերականգնված է առնում, մենակ թե հնարավոր լինի այդ մի ամսվա ընթացքում բոլոր հիվանդներին համապատասխան բուժել։ Այն ինչ փոխեմ էլի, հետգամ 048, որը ըստ որոշ աղբյուրների այս կորոնավիրուսին է կարճի դիվա, այսինքն համարում են, որ մի հիվանդը միջինում 2.5 մարդու ավարակում, բայց դա անում 5 օրվա ընթացքում։ Այդ նշանակում է, որ այդ 2.5-ը կամ 2.4-ը պետք է բաժանել 5-ի էլի, որ ստեղ գրվել բետան։ Հետո, եկեք փոխենք գամման։ Գամման ինչն էր, ասում էր, այդ այն արագությունն է, որով վարակվածը առողջանում է, հա, ասենք սա գրած է, որ ամեն օր վարակվածների 20%-ը առողջանալու է, հաջորդ օրը տակի մնացածի 20%-ը եւ այլն։ Մենք արագացնենք, եթե առողջանալը հենց անենք, որ արագ լինի, տեսնենք այդ դեպքում ինչ կլինի։ Տեսեք ինչ եղավ, երբ որ այսքան ավելի արագ եղավ, ապա ոնց որ հենց ինչ որ մարդ վարակվում է, ինքը շուտ է հասցնում վերականգնվել, հա, օրական 50%-ը վերականգնվում է, ու այլ չի հասցնում նոր մարդկանց շատ վարակել, դրա համար վարակակիրների թիվը ստեղ այնքան ցածր է, որ այս գրաֆիկի վրա համարի չի երևում, հա, ինչ որ 10-20 է երևի մաքսիմումը, ու հենց մի քիչ վարակվում են, դանդաղ ռեկավարդի թիվը մեծանում է, բայց այնտեղ 90%-ը չի վարակվում, ընդամենը բնակության 10%-ն է 200 օրում վարակվում։ Հա, ասենք, այդ բանն էր 0.2-ից, որ անցել ենք 0.5։ Հիմա եթե հակառակ ուղղությամբ փոխեմ գաման, այն նշանակում է, որ ինքը 10 օր ա տևում մինչև առողջանում է։ Տեսեք, այս դեպքում ահա որ է, որովհետև մի 30-40 օր հետո արդեն վարակվածների թիվը հասնում է 3000, ստեղ 1000 էր, հիմա դարձել է 3000, այդ նշանակում է, որ ինչքան շուտ առողջանան կամ թեկուզ մահանան, հա, ասենք վիրուսի տեսակետից մահանալն էլ էլի բան, հա, ասենք եթե վիրուսը այնքան ուժեղ է, որ մի քանի օրում սպանում է մարդուն, էլ չի հասցնում տարածմի, լավ տարածում են վիրուսները, որոնք լավ չեն սպանում, էլ օրինակ իսկ կորոնավիրուսը ինքանը չի սպանում, դրա համար հասնում է լավ տարածվել։ Ու ստեղ տեսնում եք, որ եթե 2 անգամ ավելի դանդաղ են առողջանում կամ մահանում, 2 անգամ ավելի դանդաղ են վարակիչները դառնում չվարակիչ, ապա իրավիճակը այսպես վատանում է։ Այդ էլ հասկացանք, ուրեմն պիկը գալիս է 30 օր, հա, ստեղ էլ էր մոտավորապես 30, քանի մի քիչ հետ է գալի պիկը, բայց բարձանում ամենակարևորը։ Հետեպես, հիմա եկեք մի հատ սիգման փոխենք, տեսնենք այդ ինչա տալիս, սիգմանը այն է, թե ինչքան երկար է ինկուբացիոն պիրիոդը, այսինքն վարակվելուց հետո ինչքան ժամանակ է պետք, որ ինքը դառնա վարակիչ ու ուշներին վարակի։ Եթե 5 օր է, ապա սիգման դառնում է ոնց որ 1/3, նշանակում ոնց որ ամեն օր 20%-ը մարդկանց վարակվածների դառնում է վարակիչ։ Հիմա եթե սարքեմ 50%, այսինքն դրանք արագ դառնում են վարակիչ, ասենք ինչ կլինի։ Ասենք սրա համեմատ ինչ եղավ, ոնց որ ես ասացի, հիմա դուք ավելի արագ դարձեք վարակիչ, այդ նշանակում է ինկուբացիոն շրջանում եղած մարդկանց թիվը, որը երկնագույնն է, մնում է ավելի ցածր, հա, այդ իրանց քանակը չի կուտակվում, փոխարեն իրանք ավելի արագ են դառնում վարակիչ, ու այս վարակիչների պիկը բարձանում է մի քիչ, 1000-ից դեռով 1500 կամ 1700 է, որը ինչ որ շատ մեծ տարբերություն չի, չնայած տեսեք, այստեղ 2.5 անգամ ես սիգման փոխել եմ, այսինքն մի քիչ ավելի սրվում է վիճակը, մի քիչ ավելի շուտ է հասնում պիկը ու ավելի բարձր առնում պիկը, բայց ինչ-որ շատ մեծ տարբերություն չի տալիս։
Իսկ եթե հակառակ ուղղությամբ փոխեմ, ասեմ, եթե ցանկ օրական փաստոսը բարակվածների դուսկա ինկուբացիոն շրջանից ու դառնա վարակիչ, այս դեպքում ավելի հանգիստ վիճակ է, տեսեք, պիկը արդեն 60-70 օրն է, այսինքն մի երկու ամսից է, որ պիկը ելնում ու պիկը շատ ցածր է ելնում, արդեն 1000-ից էլ ներքև է, եթե սրա հետ համատեք, շատ ոչ ավելի ցածր է, ոնց որ ամբողջ պրոցեսը եկարում է, համ վարակվելու, համ բուժվելու, դա անդաղում է ամեն ինչը, բայց այս պիկը մնում է լավ, օրինակ եթե դուք ունեք հիվանդանոց, որտեղ չգիտեմ, 1000 ինֆեկտ վարակված ինը վրա պահել, ապա ավելի լավ է սենց էլ լինի, ավելի լավ է 1000-ից քիչ էլ ունենալ, որ ավելի հանգիստ վիճակում լինի հիվանդանոցը։ Այս սրանք այս մոդելներն են, հիմա ես ինչ եմ մտածում, ժողովուրդ, քանի որ այս մոդելների ամեն ինչ էստեղ բացատրած, ահա ես պատմեցի, համ էլ բանաձևերը գրած է, ես ուզում եմ, որ դուք բոլորը փորձեք, ես մի հատ եք, քանի որ ոնց որ այս ծրագիրը մի հատ կա արդեն, որով կարելի է նայել, հա, բանը, թե ճիշտը որն է, կարելի է համեմատել ոնց որ այս ծրագրի արդյունքների հետ, ինձ թվում է, այս շատ հավես զբաղմունք կլինի, որ դուք նստեք և ցանկացած ծրագրավորման լեզվով, որին որ ծանոթ եք, որի հետ որ հավես ունեք, ես գրեք, ու ցանկալի է, որ նաև կարողանաք նկարել, եթե նկարելու ձևերը չգիտեք ոչ մի ծրագրավորման լեզվով, ապա կարող եք սենց բանանել, տեսեք, կարող եք մի հատ ֆայլ տպել, որ Excel-ի նման կարողանանք իր հետ աշխատել, հա, եկ ցույց տամ, ես ասենք ստեղ ինչ է դրած, S-I-E-I-R չէ, հիմա ես հետ ստեղ կսարկեմ, ասենք եթե դու կարողանաք ձեր ծրագիրը այս թվերը տպի ժամանակի ամեն բանին, ասենք առաջի օրը, այսքանա, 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 երկրորդ օրը, հա, այս օրն է, հա, երկրորդ օրը, չգիտեմ, ես դառնում եմ այսքան, ես դառնում եմ այսքան, ես դառնում եմ այսքան, ես դառնում եմ այսքան, ընտրենք, հա, հələոր անկապ ծվեր եմ գրում, այդ եթե գրաֆիկ նկարելու գործիք չգիտեք, այսենց աղյուսակ տպեք, այսինքն այսենց ստորակետերով բաժանած կարաք ես թվերը տպեք, ոնց որ CSV ֆորմատով, հետո ես Google Sheets-ով բացեք ու գրաֆիկը նկարեք այսենց, ինսեպ չարտ, բայց սենց չէ, գծերով, և այսենց, հա, տեսեք, ես առաջի մի քանի օրվանը նկարեցի էլի, այսինքն գրաֆիկ նկարելը, եթե ձևը չգիտեք, ապա չվախենակ, դուք ինքան որ դվերը տպեք ձեր իմ ասած լեզվով, սա կարող եք ցանկացած լեզվով անել, հա, ասենք, C++-ից սկսած, վերջացրած JavaScript, Python և այլ և այլ, այդ կանեք, այս սրանք կսարկեք, գրաֆիկները կնկարեք ու կարողանանք համեմատել այս սրանց հետ, ու ես ձեզ կպատմեմ, թե մյուս շաբաթ, թե ավելի բարդ ինչ մոդելներ կան, հա, ոնց անել, որ սրանց մեջ մտցնել կարանտին, ոնց անել մտցնել վակցինա, ասենք, տեսեք, հել այդ վակցինան ստեղ գրած, այդ այդ կարճ կարող մասել, այս նյունը, վակցինեյշն, ասենք բանադելում եք իմա միանայինք նյուն ինչներ, հա, նյուն ասում էր, որ ես էսերը, առողջ մարդիկ, նյու անգամ նյու ռեյթով պակասում են ու ավելանում են այստեղ մի անգամից, այս այսից մի անգամից թրնում ենք ռը, այդ վակցինա ստացող մարդիկ են, որ ասենք եթե վակցինան ունես, արդեն ոչ կվարակվես, ոչ էլ ուրիշներին կվարակես,
Եթե մենք կարողանանք, ասենք, բնակչության, չգիտեմ, ամեն օր 1%-ին վակցինա տանք, ապա իրավիճակը հաստատ կլավանա։ Այդ էլի ստեղ կա, սրանով է կառավարվում, բայց հետո կսակենք։ Ու սենց էլի լիքը բաներ կան, որոնք կարող ենք ավելացնել։ Մասնավորապես, գիտեք ինչ է, օրինակ, այս մոդելներում ընդհանրապես հաշվի չի առնվում մարդկանց շարժը։ Ասենք, մեզ հիմա բան չէ, ասում են մնացեք տանը, ինչի են ասում, որ չգնանք մարդկանց չփվենք, ու այս բետան ոնց որ փոքրանա դրա պատճառով։ Եթե տանն ես մնում, նոր մարդկանց չի շփվում, բետան իջնում է։ Բայց կարելի համարել, որ ասենք այս բետան ինչ որ կոնստանտոտ բան է, հա, ասենք ինքը հիվանդության հետ կապված ու ինքը ինչ որ թիվ է, բայց մենք շփումները ու գնալ գալը պակասացնում ենք ու ոնց որ ուրիշ պարամետրով ենք դա չափում, է դրա պակասացնելը։ Որ տեսնենք, ասենք, եթե տրանսպորտը հանես քաղաքից, ոնց է փոխվում էս ամեն ինչը։ Բայց դրա համար պետք է իմանալ քաղաքում շարժի ինչքան է, հա, ինչքան մարդը մի տեղից մյուստեղ գնում։ Այդ արդեն ավելի բարդ մոդելներն էլի։ Դրանց մասին էլի հետագայում կխոսանք, բայց ես ուզում եմ, որ դուք այս պարզ մոդելը մի հատ կարողանաք անել, որտեղ այս ոնց որ լավ մոդելավորման փորձ է, էլի։ Դնեք այս բանաձևերը իմպլեմենտացիա անեք, էլի։ Այդ սկզբնական արժեքներից սկսեք ու իրենց քանակները փոխելով գնաք տեսնեք ինչ ստացվում։ Իսկ ով որ կարողանա, ասենք, այս Ronge-2 ալգորիթմը կարդալ, այս սահ աշխարհում գրած է, էլի, ձեր գրքերում է, որ մանկա կլինի։ Վիկիպեդիայում է կա։ Ես թվում է ես չալարեմ դա։ Կգտնեմ թվային մեթոդների Հակոբյանի գրքում։ Ինչո՞ 2000 մեգաբայթ։ Մնացած այս կազմով չէր։ Փոխանալից եմ տվել։ Հա, 17 թվին չէի։ Ուրա հաշի ինտերպոլացիա ինտեգրում գծային հավասարումներ։ Ռունգե կուտայի մեթոդը։ Տեսնում եք։ Սպեկ չէի կանցել։ Իսկ հավա անցած չլունեք։ Ես գրքի լինքը կդնեմ ձեզ մոտ, կարող եք էսել կարդալ, տեսնել ոնց են մոդելավորում ու համեմատենք այս սովորական բանաձևերով հաշվելու հետ, հա, սովորական բանաձևը այն է, որ սկզբնական թիվը գրում եք, հետո սրանցով փոխում եք ուղղակի։ Տեսնենք դրանց մեջ բավական տարբերություն տալիս է այս Ronge-2-ն իմաստունի այդ բարդ մեթոդը դնել, թե չէ, մի հատ եթե ձեր մեջ ինչ-որ մեկը չալարի ու սա իմպլեմենտացնի, շատ լավ կլինի, կհամեմատենք։ Կարևորը դուք այս սայթը ունեք ու սրա նկատմամբ կարող եք համեմատել ձեր ստացած արդյունքները, ոնց որ եթե տեսնեք սխալը, ուրիշ բան եք ստանում, ուրեմն մի բան սխալ է, էլի, ոնց որ դեբագի գործիքի եմ ձեզ առաջարկում։ Սրա հետ կապված ինչ հարցեր ունեք, հարցեր ասեք ու ոնց միջում անենք։ Բոլորին պարզ է ինչ ա պետք անել,